ծանենք ձեզ հետ մի քանի հարցներ, էլի ձեզ հետ։ Բացի Քլոյանի միացեն։ Քլոյանը ներս ագնացը, չեք կարա։ Ում է դա, մարդ կա է դա։ Մի քանի օգու վերցան իրան անցկացրեցին ներս ոստիկանները։ Պասպորտ կա մոտ, բայց իմանալ պասպորտ։ Պան Ֆարմանյան, տեսնում եք, որ աջակիցները նա ես տեղ եի գնացի, նոր եկել եմ, չեմ մանում ինչա, կադարվի ինչ չեմ։ Պետական նիստի ինչ տպավորություն ստացա։ Ես ստեղ չէի, եկել եմ նոր եմ եկա, եկա ասի տեսնեմ ինչա վիճակը։ Դե պարզ արդեն վիճակը ոնց է, էլի։ Ինչա, դեր կարծիքը որ կողմում է։ Դա ոնց էս այդ հարցը ցալու։ Ոնց ուղագի։ Այսինքն ուղագի ոնց է դեր հարցը։ Թույլ տալիս ինձ պատասխանի։ Քեզ էս հարցը։ Էս կողմնես, այն կողմնես։ Ակնկալիքները դատավարությունից, քանի որ որոշակի վերապահումներ կան, հա, դեռևս դատական համակարգի նկատմամբ արդարադատություն ակնկալում են։ Դենանք ինչ են ասի, ինչ են խոսում։ Դե Երևանի դատի ընթացքում Երևանը ինչ ոնց է։ Հիմա ես ինչ ասեմ։ Առանց ինձսել, առանց տենալ, առանց, բայց չտենամ դրանց դեմ ով է, ինչա, ով ախապե, ով ինչի մարեն ախապե, ով արաման տվե։ Բարձրի որ կարանանք մենք էլ ժողովրդել հանգստանան մենք էլ 11 տարի մեր վիճակն է սա։ Ֆարմայան, տեսեք Քոչարյանի աջակիցները ասում են, որ ապորինի է այսպես շինծու գործ են սարքել Քոչարյանի գլխին։ Պետք է ապորինի է, թե ապորինի չի ասում։ Ասում են պետք է ոչ թե հրահանգ տվողներին, այլ կոնկրետ սպանողներին գրակող։ Ասեն, իրանք գիտեն, իրանք ասեն։ Դերևս սպանությունների հետ կապված գործ չի հարուցվել, միայն սահմանադրական կարգի համար։ Դե մենք դա առաջ մտածա, թողի սրանով է զբաղվում, լավ ասի որ այդ գործը թողեն, անցնեն մյուս գործին։ Բայց փաստը որ հանրապետության նախագահն ինքն է եղել, ոչ ընդ դրտի ոչ բան։ Դուքը բարձրի ինչը ոնց է։ Մեր ցանկությունն էլ էր որ դատավարություն գնա, բարձրի։ Ֆարմանյան, Քոչարյանի աջակիցները այստեղ պաստառներ են, բայց փակել են դատարանի մուտքը։ Այս ամեն ինչը ո՞նց է։ Կանաբդին էլի։ Մեկ էլ կարանք գրենք, բերենք, դնենք, անենք 11 տարի է դա, էլի ինչ պիտի։ Բայց նրանք բռնություն են գործադրում ակտիվիստների նկատմամբ։ Դե բռնություն մենք էլ բռնություն կանենք, եթե բանա, ի՞նչ է։ Կարծում եք, որ պարոն Ֆարմանյան, չի կարող Քոչարյանը երեխաներին են սպանել, ոչ թե մենք ենք իրանց երեխաներին սպանել։ Կարծում եք ներդրությունը շատ մեծ է, չէ՞։ Պարոն Ֆարմանյան, չեք կարծում, որ Քոչարյանը կարող է ճնշում փորձել գործադրել դատարանի վրա կամ նրան տանիքի անդամներ կամ աջակիցները փորձեն այնպես անել։ Առանց լսելու, առանց իմանալ ո՞նց ասեմ։ Իսկ փորձել դատարանը դատարան։ Չէ։ Չէ, գնացել են երևի արդեն ոչ բանկա, պասպորտ ունեմ, բան ունեմ, երևի։ Ցենց։ Բայց ինչ որ եկել ենք իմանանք, տենենք ոնց է գնում ընթացքը, ինչ չէ։ Ֆարմայան, ինչու՞ դատարանում չեք Սարգիս Քլոյանը։ Ես ասում եմ, ստեղ չէի, նոր եկել եմ, ասենք միջև մի ժամ տևել է, միջև գտել ենք դատարանը։ Տեսեք, այստեղ IT News կողմում հավաքվել են հենց դատարանի շենքի մոտ, հավաքվել են Ռոբերտ Քոչարյանի աջակիցները եւ բնականաբար հավաքվել են, ի՞նչ ասելու բանա։ Բա ես 11 տարի Քոչարյանը քաղաքական դատապարտյալ է ձեր կարծիքը։ Գներեք։